Հայաստանում են լեհական կառավարական պատվիրակության անդամները, որոնց կազմում ի թիվս տարբեր ոլորտներ ներկայացնող գործարարների ներկա է նաև Լեհաստանի տնտեսական պալատի նախագահ Զբիգնև Շմուրլոն։ Ընդառաջելով լեհ պատվիրակների ցանկությանը ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հանդիպում է նրանց հետ։ Ողջունելով Լեհաստանի ժամանած հյուրերին Գագիկ Ծառուկյանը նշում է, որ հենց նմանօրինակ հանդիպումներն են, որ պետք է խթանեն երկու երկրների տարբեր ոլորտների միջև համագործակցությունն ու նպաստեն համատեղ ծրագրերի իրականացմանը։ Հարգելի հյուրեր, ներկաներ, ես ուզում եմ իսկապես ողջունել ձեր բոլորին եւ շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար, եթե կա հանդիպում, կա միասնական աշխատանք, ծանոթություն, դա ամրապնդելով եւ տնտեսությունը, եւ քաղաքական, եւ սպորտային, եւ բարեկամական կապերը։ Սա հիմնականում մեծ առաջընթաց է եւ սա կարող է ավելի մեծ թափ տալ միասնական աշխատանքի համար։ Ես ողջունում եմ այս հանդիպումը եւ հիմնականում դրա արդյունքները տարին տարվա վրա ավելի կերևա։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Լեհաստանի տնտեսական պալատի նախագահ Զբիգնև Շմուրլոն նշում է, որ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու ցանկությունը հենց այնպես չէ, որ առաջացել է։ Լեհ պաշտոնյայի խոսքով իրենք քաջատեղյակ են Գագիկ Ծառուկյանի գործունեությանը եւ բարձր են գնահատում նրա անձնվեր ջանքերը, որոնց շնորհիվ Հայաստանի տարբեր ոլորտներում հաջողվել է զգալի առաջընթաց գրանցել։ Զբիգնև Շմուրլոն նշում է, որ իրենց ցանկությունը Հայաստանում նոր ծանոթություններ հաստատելն ու երկու երկրների միջև առևտրատնտեսական կապերը խորացնելն է։ Հարգարժան Գագիկ Նիկոլաևիչ, նախ ուզում եմ իմ եւ ամբողջ պատվիրակության անունից խորին երախտագիտություն հայտնել, որ ժամանակ հատկացրեցիք մեզ եւ պատրաստակամություն հայտնեցիք հյուրընկալելու։ Մեզանից շատերն արդեն հասցրել են նույնիսկ մի քանի անգամ լինել Հայաստանում եւ ծանոթանալ ինչպես ձեր երկրի հարուստ պատմությանն ու բազմադարյան մշակույթին, այնպես էլ գործարար միջավայրին։ Կարծում ենք արկա է հրաշալի ներուժ երկու երկրների տարբեր ոլորտներում բազում ձեռքբերումներ ունենալու համար։ Ակնկալում ենք ձեր աջակցությունը, համոզված լինելով, որ համատեղ ջանքերով կկարողանանք մեր երկու երկրների միջև ամուր կապեր հաստատել։ Լեհ պաշտոնյան կարևորում է նաև երկու երկրների երիտասարդների միջև համագործակցությունը, առաջարկելով նախադրյալներ ստեղծել փոխադարձ այցելությունների եւ փորձի փոխանակման համար։ Լեհ գործարարներն իրենց հերթին եւս տեղեկացնում են, որ հետաքրքրված են Հայաստանի գործարար միջավայրով։ Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն է հայտնում քննարկելու բոլոր ծրագրերն ու աջակցելու դրանց իրականացմանը։ Ես պատրաստ եմ ուժերից ներածին չափով նպաստելու տարբեր ոլորտներում հայ-լեհական համագործակցության հաստատմանը եւ կարծում եմ, որ առկա են զարգացման խոստումնալից հեռանկարներ։ Ես ինքս անչափ կարևոր եմ համարում երիտասարդների ակտիվ ներգրավվածությունը յուրաքանչյուր երկրի հասարակական քաղաքական կյանքում։ Բարձր եմ գնահատում ձեր առաջարկը եւ կարծում եմ, որ պետք է հնարավորություն ընձեռենք մեր երիտասարդներին իրենց գիտելիքներն ու կարողությունները զարգացնելու եւ դրանք ի նպաստ մեր երկրների օգտագործելու համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ պատրաստ եմ անել առավելագույնը ոչ միայն տարբեր ոլորտներում հայ-լեհական հարաբերությունների զարգացման, այլև երկու երկրների ժողովուրդների միջև ջերմ բարեկամական կապերն էլ ավելի ամրապնդելու համար։ Հանդիպման ավարտին Զբիգնև Շմուրլոն եւ ԲՀԿ երիտասարդական միության նախագահ Վահե Էնֆիաջյանը համագործակցության հուշագիր են ստորագրում, որը երկու երկրների երիտասարդների միջև կապերի հաստատման հեռանկար է խոստանում։ Լեհ պատվիրակները Գագիկ Ծառուկյանին խորհրդանշական հուշանվերներ են հանձնում, նշելով, որ Հայաստանից հեռանալու են ամենաջերմ տպավորություններով եւ կրկին հանդիպելու ցանկությամբ։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։